Ռազմական գործողությունների ժամանակ կրթահամաշակութային ոլորտը զգալի վնասներ է կրել։ Խնդիրների լուծման նպատակով կրթության, գիտության և մշակույթի նախարարության աշխատակիցները ամենօրյա քննարկումներ և հանդիպումներ են ունենում քաղաքացիների հետ։ Բարձրագույն ուսումնական հաստատություններում բակալավրիատի բոլոր ուսանողների ուսումը կլինի անվճար։ Անվճար ուսուցման ծրագիրը գործելու է, այն չի չեղարկում և կարգը արդեն շրջանառվում է կառավարությունում, շուտով կառավարության հաստատմանն է ներկայացվելու։ Անվճարեն սովորելու Շուշիի տեխնոլոգիական համալսարանի, Արցախի պետական համալսարանի բոլոր կուրսերի ուսանողները, բակալավրիատի մասին է խոսքը, նաև Մեսրոպ Մաշտոց Գյուրջյան Կիրառական Արվեստի Ինստիտուտ, Գրիգոր Նարեկացի համալսարանի 2021 ուսումնական տարվա առաջին կուրս արկա ուսուցման հաշվե գրված արդեն ուսանողներ են նրանք, ուսանողները։ Ու նաև Ստեփանակերտի բժշկական քոլեջի ուսանողները և Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջի ուսանողները։ Նախարարությունը աշխատանքներ է տանում ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ մնացած բնակավայրերի, կրթական և մշակութային օջախներից գույքը դուրս բերելու ուղղությամբ։ Հաջողության դեպքում դուրս են բերվելու մշակութային արժեք ունեցող իրերը, իսկ կրթական հաստատություններից փաստաթղթերը։ Արդեն հստակեցված են թշնամու վերահսկողության տարածքներում գտնվող հուշարձանների ցանկերը և մեր առանցքային քաղաքականությունը մշակույթի մասով լինելու է մեր պատմական ժառանգության, անշարժ և շարժական ժառանգության պահպանումը, փոխանցումը և հանրահռչակումը։ Մենք մեր ուշադրության կենտրոնում ենք պահելու բոլոր այն հուշարձանների պահպանումը, որոնք հայկական են։ Գիտեք, դա մեր ինքնության հետ կապն է և մենք չենք կարող այդ կապը խզել։ Նախարարությունն օգտագործում է բոլոր լծակները ռուս խաղապահներից մինչև ՅՈՒՆԵՍԿՕ։ Առաջիկայում կազմակերպության ներկայացուցիչները կլինեն Արցախում իրավիճակին տեղում ծանոթանալու նպատակով։ Առաջիկայում սպասվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչների մշակույթի գծով և մի ամբողջ թիմի այցը Արցախ, և մենք շրջելու ենք թշնամու վերահսկողության տարածքում գտնվող հուշարձանները։ Չնայած մենք նաև 3 դեֆորմատով լուսանկարել ենք, իհարկե ոչ բոլոր հուշարձանները, բայց մեծամասամբ լուսանկարվել են դրանք և առաջիկայում նախատեսում ենք ցուցահանդես։ Լուսինե Ղարախանյանի խոսքով նախարությունը նաև ադրբեջանական կողմին անցած բնակավայրերի իր կառույցների աշխատակիցների զբաղվածության հարցն է փորձում կարգավորել։ Մոտ 13 ուսուցիչ այս պահին արդեն հայրենազուրկ դպրոցներից և 1 տեխնիկական աշխատող արդեն աշխատում են Ստեփանակերտի դպրոցներում։ Մենք հետևողական ենք լինելու նրանց աշխատանքով ապահովելու հարցերում։ Ստեփանակերտի դեռ չգործող առաջին և երկրորդ մանկապարտեզները առաջիկա օրերի ընթացքում կբացեն դռները, իսկ շրջաների մանկապարտեզների հետ կապված հարցերը ավելի բարդ են, սակայն ոչ անլուծելի։ Ստեփանակերտում առաջին և երկրորդ մանկապարտեզներից բացի բոլոր մանկապարտեզները բաց են։ Շրջաններում մենք ունենք հրետակոծության հետևանքով և ջերուցման համակարգի հետ կապված խնդիրների հետևանքով չգործող մանկապարտեզներ, բայց առաջիկա 10 օրերի մեջ մենք էլեկտրագեներատորներով ապահովելու ենք բոլոր այն մանկապարտեզները, որոնք էլեկտրաէներգիայի պատճառով չեն աշխատում, և արդյունքում պատկերը մեղմացվելու է։ Դժվար օրերին կրթության, գիտության և մշակույթի նախարարությանն օգնության ձեռք են մեկնում ինչպես կազմակերպությունները, այնպես էլ սփյուռքահայ բարեկամները։ Նախարարությունը այս ծանր օրերին շատ ու շատ բարեկամներ է ձեռք բերել. Teach for Armenia, Aurora հիմնադրամ, Հայ օգնության ֆոնդը և մարդիկ, համեստ մարդիկ, որոնք մեծ գործեր են անում և պարզապես չեն ուզում անուններ հրապարակել, ասեմ, մենք մեր ոլորտում որևէ խնդիր չենք ունենալու, ոչ շենքային պայմանների, ոչ կահույքի, կահավորման, տեխնիկական միջոցների, մենք շարունակելու ենք նույն ձևով արմատ ինժեներական լաբորատորիաների ծրագիրը, մենք ավելին ինժեներական 2 տեխնոպարկ ենք նախատեսում ստեղծել, որտեղ կլինեն ավիալաբորատորիաներ, մենք ինչ նախագծել էինք, շարունակելու ենք։ Պարզապես վերանայվելու է Արցախի կրթության, գիտության, մշակույթի նախարարության ռազմավարությունը և այն համապատասխանեցվելու է արգա մարտահրավերներին։ Դիանա Սարգսյան, Դավիթ Հակոբյան, օր